Մի քանի ամսվա ընթացքում Հանրապետությունում կունենանք նոր տրանսպորտային համակարգ, որը ենթադրում է, որ այլևս չեն լինի գծատերեր։ Փոխարենը Հանրապետության տարածքով մեկ ուղևորափոխադրումները կիրականացվեն միասնական մեկ կամ մի քանի օպերատորների կողմից։ Այլ կերպ ասած, Հանրապետությունում կստեղծվի միասնական տրանսպորտային համակարգ մեկ միասնական էլեկտրոնային տոմսով։ Ըստ նախարարի, էլեկտրոնային տոմսը սովորական քարտ է, որի վրա լիցքավորված կլինի ուղևորափոխադրման ժամանակն ու տարածությունը։ Համակարգի ներդրումը կարող է հանգեցնել սակագնի իջեցման, նշում է Վահան Մարտիրոսյանը։ Շուտով մենք մինչև երևի հունիսի կեսերը կունենանք տեխնիկական առաջադրանքը, որ ներկայացվի մշակման։ Դա երևի մի քանի ամսվա խնդիր։ Նախարարի խոսքով գնահատվել են ներմարզային ներքաղաքային կանոնավոր ուղևորափոխադրումների երթուղիները, հստակեցվել է չսպասարկվող 220 համայնքների ցանկը, չսպասարկվող համայնքների 40%-ը ներառվել է գործող երթուղային ցանկում։ Հանրապետական նշանակության ճանապարհների սպասարկման խնդրի մասին խանգարող հանգամանքներից ամենաշատը դա եղանակային պայմաններն է, որովհետև երեկ ես էլ անակնկալ այց ունեցա և հրավիրեցի պարոն Շամշյանին, որ ինքն էլ մասնակցի այդ անակնկալ այցին, գնացինք ամենացավոտ այսօրվա ամենացավոտ տեղերից, Հաղարծին գյուղի այդ հատվածը, մոտավորապես 2 կիլոմետրանոց հատվածը, որը որ բավականին ծանր վիճակում է։ Այդպիսի այցեր ժամանակ առ ժամանակ, շաբաթը մոտ 2-3 անգամ իմ կողմից լինում է և անակնկալ այցեր, և պլանավորված այցեր, և գտնում է նախարարության հսկողության տակ։ Ըստ նախարարի, պետբյուջեով ճանապարհների սպասարկման համար մոտավորապես 7 միլիարդ գումար է հատկացվել, ըստ էության գումարը բավարար չէ ձմեռային ու ամառային ժամանակահատվածի սպասարկումն իրականացնելու համար, ասում է նախարարն ու վստահեցնում, որ ամեն դեպքում մյուս տարվա հատկացումը ճանապարհների վերանորոգման կամ սպասարկման համար ավելին է լինելու։ Ի դեպ, հյուսիսարավ ճանապարհահատվածի շինարարության մասին։ Ճանապարհի շինարարությունը բնականոն հունով շարունակվելու է, այն կամուրջները, որոնք որ նորից ամեն անգամ անդրադառնում ենք այդ թեմաներով, որ կամուրջների շինարարությունը փակել է ճանապարհը հյուսիսարավի արդեն բացված երթևեկությունը, հայտնում են, որ 2 կամուրջի տակ արդեն երթևեկությունը բաց է, շարունակվում են աշխատանքները և երթևեկության իմաստով մինչև մայիսի 25-ը բոլոր շինարարները խոստացել են բացեն։ Ըստ պայմանագրի դա պետք է բացվեր սեպտեմբեր-հոկտեմբեր ամսին։ Երթևեկությունը կբացվի, կշարունակվի աշխատանքները կամուրջի վրա և սեպտեմբեր ամսի վերջը մինչև սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսը կբացվի ամբողջ երթևեկություն նաև կամուրջների վրա։ Ասուլիսի ավարտին նախարարին հարց ուղղվեց նաև ձևավորվելիք նոր կառավարությունում իրեն տեսնելու ցանկության մասին։ Նոր կառավարությունում իրեն տեսնել կամ չտեսնելու հարցը կուսակցության որոշելիքն է, նշեց նախարարը։ Նախ եւ առաջ պետք է տեսնի ինձ կամ չտեսնի կուսակցությունը, վարչապետը եւ կարևորը նախագահ։ Ոնց որոշեն։ Դուք ցանկանաք շարունակել թույլ տվեք, չասեք։